մեզ շանս էր տրվել նորմալ պետություն կառուցել, հարևանների հետ հարաբերություններ հաստատել։ Այդ ամեն ինչը մենք տապալեցինք, մենք ձախողեցինք, մենք գերին դարձանք կեղծ հայրենասիրության, դրսից եկող կեղծ ազդակների, պետք ամեն օր խոսեինք, թեկուզ կպցնեին դավաճանի պիտակ, ջանդամ չկպցնեին։ Նախկինները Նիկոլ Փաշինյանի մղեցին դեպի ոչ մի տիզականություն և նրան անկյուն տարան նախկինների համար, սա Ղարաբաղի հարցը եղել է իշխանությունը պահելու միջոց, հայրենասիրություն, հայրենասեր երևալու միջոց, դրա համար այսօրը հասանք, հիմա Հայաստանի պատմության ամենաճակատագրական պահին Հայաստանի ղեկին ունեցանք ամենա ոչ կոմպիտենտ մարդուն, դա աղետ է իհարկե, բայց այս աղետի մեջ ես նաև մեղադրում եմ այո Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, ինչպես նաև նրանց արտգործնախարարին և նրանց ամբողջ թիմին։ Իրա շրջապատի լրատվամիջոցները այն մարդկանց, ովքեր խոսում էին արժանապատի զիջումների մասին, ասում էին դուք թուրք եք, դուք դավաճան եք, դե կերեք, ես էիք ուզում, դե գնացեք ձեր հետ սիրելի Սերժի հետ, ձեր սիրելի Քոչարյանի հետ, դա ամեն ինչը կերեք, ինչ ասեմ։ Ո՞վ է ընդդիմությունը, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, որոնք ամեն վայրկյան սպասում են Նիկոլ Փաշինյանի տապալվելուն և նրանց հետաքրում է մեկ բան՝ իշխանության վերադարձ։ Եթե դու չես ապրում Հայաստանի հողի վրա, եթե դու պատրաստ չես քո երեխաներին ուղարկել հայկական բանակ, եթե պատերազմի ժամանակ դու կռվի դաշտում չես և այլն, ես կարծում եմ, որ ես այդպես չէի անի և ես համարում եմ, որ այդ մարդիկ պետք է նախ իրենց հայրենիքի նկատմամբ իրենց պարտքը կատարեն ու նոր նման հայտարարություններ անեն։